պատրաստ ենք պատասխանելու։ Բարձրախոսը այնտեղ է։ Հարցս վերաբերում է ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան։ Պարոն նախագահ, հարցս սա լուրջ հարց է։ Ուրեմն հարցս վերաբերվում է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, որ հիմա Ադրբեջանում գերի են։ Ձեր ընտրվելուց հետո հնարավորություն ա լինելու շուտ վերադառնան Հայաստան։ Շնորհակալություն։ Հասկացա։ Նայեք, իմ համոզմունքը հետևյալն է, որ այս իշխանությունը այդ հարցով չի էլ զբաղվում։ Իրենց ձեռնտու չի, որ հանկարծ հեղինակություն ունեցող մարդիկ Բաքվի բանտից վերադառնան այստեղ, հատկապես մինչև այս ընտրությունները։ Երևի մտածում են, որ կարող են այդ մարդիկ մոբիլիզացնել սենց ղարաբաղցիներին ընտրական գործընթացում, հատկապես նրանց, ովքեր անձնագրեր են ստացել եւ քվեարկող են։ Չեն անում։ Իրենք ունեցել են լուրջ հնարավորություն։ Օրինակ, երբ գնացին հանդիպման Վաշինգտոնում օգոստոսի 8-ին, այդ որ բան ստորագրվեց, TRIPP կոչեցյալը, որը չի իրականացվելու, բայց այդ առիթը չօգտագործել գերիների հարցը լուծելու, ուղղակի հանցանք է։ Համոզված եմ, որ հնարավոր էր դա անել։ Եվ այդպիսի առիթներ եւս լինելու է։ Եթե իշխանությունը չի ուզում դա անել, չի անելու, մնալու են այնտեղ։ Համոզված եմ, որ այո, հնարավոր է այդ հարցը լուծել։ Հնարավոր է։ Երբ, սենց ասեմ, Կերանցի պատը, ինչ որ առիթներ կար, չէ՞։ Ամեն առիթի ժամանակ դու վերջը կարող էր այդ հարցը բերել, այսպես բանակցային սեղան եւ կապել ինչ որ հարցերի լուծման հետ։ Չեն անում։ Բայց ժողով չեն ասում. «Ա, դուք դրա մասին մի խոսացեք։ Մի խոսացեք, մենք զբաղվում ենք եւ դրա մասին խոսալը միայն կարող է վնաս տալ»։ Սուտ է։ Սուտ է, ես այսպիսի մի օրինակ ձեզ բերեմ, առաջի պատերազմից հետո մոտարապես 100 քանի գերի իրենք են ունեցել, մենք ենք ունեցել ադրբեջանցի գերիներ եւ մոտարապես շատ ավելի փոքր քանակի, հիմա թիվը լավ չեմ հիշում, մենք ենք ունեցել այնտեղ։ Անմիջապես պատերազմը ավարտելուց հետո բոլորը բոլորի վրա փոխեցինք, զրո էինք հասցրել։ Զրոյի, շատ արագ։ Շատ արագ։ Եւ այն ժամանակ միջնորդը եղել է, փորձել է միջնորդել Պրիմակովը, այն ժամանակ ինքը Ռուսաստանի արտգործնախարարն էր։ Հիմա այդ ոնց եղավ։ Հասկացաք, չէ՞։ Հնարավոր է չեն անում հատուկ։ Իրենց պետք չի, որ Ռուբեն Վարդանյանը գա ստեղ։ Իրենց պետք չի, որ Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը գան, լինեն Հայաստանում։ Իրենք հասկանում են, որ նույն Ռուբեն Վարդանյանը հեղինակություն ունի, խոսքը արժեք ունի եւ կարող է ինչ որտեղ ասենց կողքի չմնա, այսպես ասենք, պրոցեսներից։ Նույնպես Արկադի Ղուկասյան, նույնպես Բակո Սահակյան եւ ուրիշները։ Պատճառը սա է։